Տարվա այս ամսին գյուղացիական տնտեսությունները որպես կանոն արդեն հավաքել են բերքը եւ միայն բարձրադիր գյուղերում, որտեղ զբաղվում են կաղամբի մշակությամբ, դեռևս շարունակվում է դրա բերքահավաքը։ Չնայած ունեցած բարձր համբավին, այս տարի ջրաշենում կաղամբ շատ չեն մշակել։ Ասում են, չարչարանքը չի հատուցվում, բերքը չի վաճառվում։ Տարին բարեհաջող էր բերքն առատ, նաև նրանից, որ կարկուտից չեն տուժել։ Մենակ այն շոկ օրերին ջրի խնդիր ունեցանք, բայց դերի արագ ձևով խորքային օրեր դրեցինք, կարացանք ողորման խնդիրը լուծել։ Ամեն օր առավոտից երեկո անձրևին ու ցրտին այս կանայք ճամփեզրին իրենց գնորդներին են սպասում։ Ասում են, անցորդները շատ են, բայց միայն գինն են հարցնում եւ այնպիսի թիվ սահմանում, որ իրենց սեռնտու չէ։ Ինչպես Ալվարդ Պրուսյանն ու Մարիամ Գալստյանը, այնպես էլ շատ ու շատ բնակիչներ գյուղատնտեսական վարկ են վերցրել, բայց դեռ չգիտեն, թե ինչպես են վարկը մարելու։ Այս տարի կաղամբը քիչ են դրել, որովհետև ասենք ջրի պրոբլեմա, պարարտանություն են, չեն կարող վարեն, ցանեն, փող չունեն, որ կարողանան այդ հարցերը լուծեն, դրա համար էլ մարդիկ արդեն լրիվ իրանց դաշտը թողել են հնձի տակ։ Ջրում ենք մի ժամը, 4000 դրամ շատ ողբալի վիճակի մեջ ենք, մենք բոլորս, ոչ թե մենակ, ես այ բոլորս։ Տարիներ առաջ պաշտպանության նախարարությունը հենց այս համայնքներից էր գնում իրեն անհրաժեշտ կաղամբը, բայց այսօր արդեն ոչ։ Գյուղից գալիս գնում են 90-ից 100 դրամով, բայց բնականաբար վերավաճառում ավելի թանկ, ասում է համայնքապետն ու հավելում, որ այս տարի 2000-ից 3000 տոննա կաղամբ ունեն, բայց թե ինչպես են իրացնելու, դեռ չգիտեն։ Սա իհարկե ջրաշենցիների եւ ընդհանրապես կաղամբ մշակող գյուղացիների ամեն տարվա խնդիրն է ու դժգոհության պատճառը։ Սակայն ակնհայտ է, որ աճեցված բերքը չի կորչում եւ այնուամենայնիվ վաճառվում է։ Դեռ ավելին, նախորդ տարի չնայած մտավախությանը, արտահանող ընկերությունները սկսեցին մեծ քանակով կաղամբ արտահանել, ինչի պատճառով ներքին շուկայում չափազանց թանկացավ ԿՄՀ գյուղատնտեսական այս բույսի գինը։ Լիլիթ Կարապետյան, Միլենա Մանուկյան, Երկիրն այսօր լոռի։